2019 թվականը համեմված է մեծանուն հայ կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանի երաժշտությամբ։ 80-րդ հոբելյանի արթիվ մեկնարկող Մայստրո Մանսուրյան համերգաշարը ունկնդրին կտեղափոխի վարպետի կինոերաժշտության, դասական ու կամերային ստեղծագործությունների ինքնատիպ աշխարհ։ Երևանի Կոմիտաս թանգարան ինստիտուտում հոբելյանական միջոցառումների ու սպասվող համերգաշարի մասին են խոսել Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Տիգրան Մասուրյանը, Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը, Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը և Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանը։ Նույն երկրում, որտեղ ապրում է պարոն Մասուրյանը, երջանիկ է, որ կարող են լինել իր կողքին և քաղաքի հազարապատիկ երջանիկ է, որ կարող են լինել հիմա կոնկրետ ֆիզիկապես Մայստրոյի կողքին իրար հետ ինչ-որ բան ներկայացնել, խոսել և ներկել, փոխանակել։ Հոբելյանական համերգաշարի աշխարհագրությունը մեծ է։ Փառատոնի շրջանակներում համերգներ տեղի կունենան Երևանում, Ստեփանակերտում և Հայաստանի մշակութային մայրաքաղաք Գյումրիում։ Սա կարող եմ ասել շատ կարևոր ինքնին միջոցառումների շարք է, բայց նաև սկիզբ, ըստ իս նոր շունչ տալու որակով երաժշտության։ Մասուրյան 80 հոբելյանական համերգաշարը կմեկնարկի սեպտեմբերի 1-ին Արցախի վերածննդի հրապարակում։ Հայկական երկրորդ հանրապետությունում այդ օրերին Երևանի օրեր են։ Ստեղծագործական ու ծրագրային առումով միջոցառումները հագեցած են։ Կազմակերպված համերգները կնվիրվեն Վազգեն Սարգսյանի և Տիգրան Մանսուրյանի հոբելյաններին։ Համերգաշարը կշարունակվի Երևանում։ Սեպտեմբերի 4-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը կհնչի Մասուրյանի կամերային երաժշտությունը։ Սեպտեմբերի 5-ին Արամ Խաչատրյանի համերգասրահում կհնչեն Մայստրոյի սիմֆոնիկ ստեղծագործությունների ընտրանիները։ Սեպտեմբերի 6-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոն, սեպտեմբերի 13-ին համերգաշարի ծրագիրը կավարտվի Գյումրիի Սև Բերտ ամրոցում, կրկին կհնչի Տիգրան Մասուրյանի կինո երաժշտությունը։ Շփվելով վարպետի հետ հասկացա, որ այս 80-ամյակը և 80-ը շատ հարբերական է, որովհետև նա շատ երիտասարդ է և անընդհատ ստեղծագործում է, իսկ ամենակարևորը հոգու երիտասարդությունը, որ նա ունի, ես վստահ եմ, որ առաջիկա 10-ամյակներին վարպետը մեզ շարունակել է զարմացնել։ Մայստրոյի ստեղծագործությունները նոր գործիքավորմամբ ու նոր մոտեցմամբ կմատուցի Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը դիրիժոր Սերգեյ Սմբատյանի ղեկավարությամբ։ Տիգրան Մասուրյանը այն կոմպոզիտորներից է, որին օգտվում է աշխարհը, երաժշտական էլիտան, որոնք որ տեսնում են, թե ինչ է ստեղծում աշխարհը, և Մայստրոն հենց այն կոմպոզիտորն է, որը որ մարդկանց օգնում է այդ Մայստրոյի հոբելյանին նվիրված ծրագրի շրջանակում թողարկվել են արծաթյա հուշանվերներ։ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանն առաջին նմուշը հանձնեց հենց Տիգրան Մանսուրյանին։ Դասված նոր սերնդից շատերը հասնեն իմ տարիքին և ունենան այս ուշադրությունը այս սերերից իրենց նկատմամբ։ Ամփոփելով ասուլիսը, քաղաքապետ Մարությանը նկատում է փոխքաղաքապետ Տիգրան Վիրաբյանի գլխավորությամբ համերգաշարի կազմակերպման ողջ թիմը աշխատանքից ու պարտականությունից բացի յուրօրինակ տրամադրություն ու պատասխանատվություն է ներդնում նախագծի կյանքի կոչման հարցում։